Պլատոն եւ այլն։ Ես ուզում եմ նախ անդրադառնալ երեկ Ալիևի հայտարարությունների, մասնավորապես մի քանի հայտարարություններ է արել եւ կրկին էլի իրենք շեշտում են Զանգեզուրի միջանցքի հետ կապված, ես եւ ասում եմ, որ մեր դարավոր երազանքը կատարվում է։ Այս առումով շատ հետաքրքիր է, ինչի է Ադրբեջանը, ինչու է Ադրբեջանը անդադ պնդում, որ դա Զանգեզուրի միջանցք է եւ այս առումով հայկական կողմի հակափաստարկները ինչու չեն ասում նրանց վրա։ Այստեղ փաստարկի ու հակափաստարկի հարց ընդհանրապես չկա, կան ստորագրված փաստաթղթեր, կան ստորագրված հայտարարություններ, կան ստորագրված պայմանագրերի նախագծեր նույնիսկ, եւ այդ բոլոր ստորագրված փաստաթղթերում որևէ տեղ դուք չեք հանդիպի Զանգեզուրի միջանցք արտահայտությունը։ Չկա նման բան։ Քաղաքական խոսույթի մակարդակում շատերը շատ բան կարող են ասել, մենք էլ ենք ասում, որ նման հասկացություն, նման տերմինով ենթակառուցվածք մեր հանրապետության, Հայաստանի Հանրապետության տարածքում գոյություն չունի։ Հայաստանի Հանրապետության տարածքում գոյություն ունի TRIP նախագիծը, որի տակ դրված է նաև Ադրբեջանի նախագահի ստորագրությունը, ԱՄՆ նախագահի ստորագրությունը, Հայաստանի վարչապետի ստորագրությունը, դրան հաջորդել են այլ փաստաթղթեր էլ, այդ թվում և օրեր առաջ հրապարակված էլի եռակողմ համատեղ հայտարարությունը օգոստոսի 8-ի համաձայնության մեկամյակի առիթով, և այնտեղ էլի չկա այդ արտահայտությունը։ Ինչ վերաբերում է ճանապարհների ապաշրջափակմանը և դրանց ձեռնտու լինելուն կողմերին, այո, միանշանակ, եթե ձեռնտու չլիներ բոլոր երեք կողմերին, այդ փաստաթուղթը չէր ստորագրվի։ Իհարկե, ստորագրված փաստաթուղթը և տարածաշրջանի ապաշրջափակումը այն պայմաններով, որ նկարագրված է այդ ստորագրված փաստաթղթերում, բնականաբար ձեռնտու է և Հայաստանին, և բնականաբար նաև Ադրբեջանին, հակառակ դեպքում իրենց ստորագրությունն էլ այդտեղ չէր լինի, և շատ լավ է, որ այդ հարցում ստորագրված փաստաթղթերում նկարագրված պայմաններով ապաշրջափակման հարցում շատ լավ է, որ տեսակետները համընկնում են։ Տերմինների վերաբերյալ արդեն ասացի։ Պարոն Եղոյան, ներեք, շարունակությունն է, հա, բացի դա նաև Ալիևը երեկ հարցազրույցում հայտարարել է հայկական ատոմակայանը փակելու իր ցանկության, կարելի է այդպես ասել, մասին, ասելով, որ ատոմականը փակելուց հետո էներգետիկ ճգնաժամի առաջ կհայտնվի, ուստի իր փորձագետները, ադրբեջանցի փորձագետները եկել են և ծիլի երկայնքով ուսումնասիրություններ են կատարել, հարմար տեղեր են գտել Ադրբեջանից էներգիա Հայաստան բերելու համար, էլեկտրասյուներ տեղադրելու, ինչ-որ ներքին պայմանավորվածություն կա, որ Հայաստանը պետք է Ադրբեջանից ինչ-որ էլեկտրաէներգիա կամ գազ ստանա։ Ինչ վերաբերում է ատոմակայանին, ատոմակայանը ունի շահագործման ժամկետ։ Այդ ժամկետը չի որոշում ոչ Հայաստանի կառավարությունը, ոչ Ադրբեջանի կառավարությունը, ոչ էլ աշխարհում որևէ կառավարություն, քանի որ դա ատոմակայանի ֆիզիկական շահագործման թույլատրելի առավելագույն ժամկետն է, և այդ ժամկետը 2036 թվականն է։ Ով ինչ ուզում է ասի, սա այն իմ ասած պատմությունն ա եղավ, գիտեք, որ ասում եմ, հիմա Ալիևը ասի, ծխելը վնասակար է առողջությանը, պետք է բոլորով սկսենք ծխել, ինչա թե ինքը ասում է, ծխելը վնասակար է։ Ալիևը չի, դա, այդ Ալիևը չի արել այդ գյուտը, դա որոշված փաստաթղթերով արդեն սահմանված ժամկետ է, 2036 թվականը, մեր ատոմակայանի շահագործման առավելագույն ժամկետը, և մենք արդեն իսկ հայտարարել ենք, որ մենք նոր ատոմակայան կառուցելու մասին ենք մտածում և բանակցություններ ենք վարում մի շարք միջազգային գործընկերների հետ։ Ասեմ ավելին, ատոմակայանի վերաբերյալ դրույթ կա նաև Հայաստան Եվրամիություն համաձայնագրում 2017 թվականին ստորագրված, որը էլի, նորից եմ ասում, ոչ թե համաձայնագիրն է որոշել, որ այդ ժամկետը կա, այլ քանի որ այդ ժամկետը կա, այն տեղ է գտել համաձայնագրում, արտացոլվել է համաձայնագրում, բայց նաև նշվել է, որ դրան համարժեք այլ հզորությամբ այն պետք է փոխարինվի։ Սա ինչ վերաբերում է ատոմակայանին, սա հարց համար 1, սա դրեցինք մի կողմ։ Ինչ վերաբերում է ընդհանրապես էներգակիրներ ներկրել կամ էներգիա ներկրել, արտահանելու մասին, ինչքան ավելի բաց ճանապարհներ լինեն, ինչքան ավելի շատ հնարավորություններ լինեն տարբեր աղբյուրներից էներգիա և էներգակիրներ ներկրելու, արտահանելու, դա Հայաստանի օգուտն է, բայց դա կապ չունի ատոմակայանի հարցի հետ ընդհանրապես։ ատոմակայանի հարցից անկախ եք այդ հարցը տալիս, ես խնդրում եմ հանկարծ դա չկապեք։ Շատ շատ կոնկրետ ձևով խնդրում եմ դա հանկարծ չկապեք ատոմակայանի հարցի հետ, եթե այդ հարցից անջատ ենք քննարկում ընդհանրապես, գազ ներկրել, նավթ ներկրել, էլեկտրաէներգիա արտահանել, օրինակ գիտեք, որ մենք ունենք էլեկտրաէներգիայի ավելցուկ, դուք խոսում եք միայն ներկրելուց, բայց մենք օրինակ էլեկտրաէներգիայի ավելցուկ ունենք, որը որոշակի սեզոնների նույնիսկ ծախսելու ուղղություններ ենք ման գալիս, գիտեք, Իրան ենք արտահանում, Վրաստան ենք արտահանում էլեկտրաէներգիան, էներգետիկ, ուրեմն այդ փոխանակությունը, նկատնեմ առևտուրը, վաճառքը եւ գնումը Հայաստանին իհարկե ինչպես մյուս բոլոր ապրանքներն ու ծառայությունները, իհարկե դա չպետք է բացառություն լինի երկկողմ առևտրից։ Պարոն Երվոյան, իսկ Հայաստանը այս տարի կկարողանա 4.2 կիլոմետրանոց երկաթգծի շինարարությունը երկարել։ Ես ժամկետների վերաբերյալ, TRIP նախագծի շինարարության բուն, այսպես կոնկրետ ժամկետների վերաբերյալ չեմ կարող ձեզ հստակ ժամկետ նշել, բայց կարող եմ ասել, որ աշխատանքը առաջ է գնում ամբողջ թափով, արդեն դուք գիտեք, որ այնտեղ նշանակված կան համապատասխան պաշտոնյաներ եւ ԱՄՆ-ի կողմից, մեր կողմից էլ կլինեն, եւ արդեն դա իրավակազմակերպչական ձևն է որոշվել եւ կարծում եմ, որ 1 տարին բավականին օպտիմալ ժամանակ էր այդ աշխատանքների այդ մասը անելու համար։ Հիմա թե կոնկրետ առաջին այսպես քարը երբ որ օր այնտեղ կդրվի, ես դժվարում եմ ասել, բայց ամեն ինչ գնում է նորմալ կանխատեսելի ժամանակացույցով։ Բայց հարց էր տալիս գործընկերը։ Ես չեմ հարց տալիս։ Ալիևը ասել է, որ հաջորդ տարի երկաթուղին կհասնի Հայաստանի սահման, իսկ Հայաստանի տարածքում շինարարությունը պետք է սկսվի արդեն այս տարի։ Այ դրա համար է հարցը առաջանում։ Ընկերներ ջան, Ռուզաննա ջան, ես ձեզ մի բան ասեմ, էլի։ Ալիևը ասել է, Ալիևը չի ասել։ Մի հատ կարող եք մի պահ մոռանալ։ Չէ, մի հատ հասկանանք, եթե շինարարությունը Հայաստանի սահման, Ալիևն է, թե Պողոսն է, թե Պետրոսն է, թե Ռուզաննան է, թե Նարեկն է։ Եթե շինարարությունը հասնում է Հայաստանի սահմանին, պիտի շարունակվի, չէ՞։ Դա Ալիևը չի ասում, դա տրամաբանությունն է ասում, հասկանում եք։ Ոնց որ ասեք, ոնց որ դա նույնն է, ոնց որ ասեք, գիտեք, Ալիևն ասել է, որ առավոտը պետք է լինի արևածագ։ Ինչքան շուտ, այնքան լավ, անկախ Ալիևի ասել չասելու, ժողովուրդ ջան։ Երբ որ ինքը նման բան ասում, քննարկումը եղել դա որոշված, դա ինքը արտահայտում է իր ցանկությունը, որ ինչքան շուտ, այնքան լավ։ Բնականաբար մենք էլ ենք համարում, որ ինչքան շուտ, այնքան լավ։ Ինքը համարի թե չհամարի, մենք մեր պետության համար շահավետ նախագծի իրագործումը հո չենք հետաձգի, ինչա թե մյուս կողմերն էլ համարում են, որ դա պետքա շուտ լինի։ Իհարկե պետքա շուտ լինի, որովհետև դա լավ նախագիծ է և դա բխում է Հայաստանի Հանրապետության շահերից։ Պարոն Յովյան, մի ճշտում անեմ, երբ գործընկերս հարցի մեջ նշեց, որ Ալիևը ասել է խումբ ա եկել, ինչ-որ ուսումնասիրիչ փորձագետների խումբ են եկել, դա հաստատում եք դուք այս տարի է եղել։ Ես նման տեղեկություն չունեմ, բայց չեմ կարող ինչ-որ ասել խումբ կոնկրետ, գիտեք, այդ ճշգրտությամբ, բայց ես այդ հարցերի մեջ ինտրիգ չէի փնտրի։ Եթե ինչ-որ համատեղ նախագիծ ենք մենք իրականացնում, ընկերներ ջան, մենք տարածաշրջանային կոմունիկացիա ենք ապաշրջափակում, հասկանում եք, չէ՞։ Այսինքն դա գետնի վրա ինչ-որ աշխատանք է, այսինքն նայել, լանդշաֆտ, չգիտեմ, դիրք, տեղորոշում, չգիտեմ, հազար ու մի ենթակառուցվածքային տեխնիկական հարցեր կան և շատ նորմալ կլինի, եթե երկու պետություններից ես չեմ կարող այդ տեղեկությունը ոչ հաստատել, ոչ հերքել, բայց եթե վաղը պարզվի, որ դա հաստատվում է, դա շատ նորմալ կլինի, հակառակը նորմալ չէր լինի, երբ իրար հետ առանց խոսելու, առանց պայմանավորվելու, ամեն մեկը իր համար ենթակառուցվածքի իր հատվածը կառուցի, վերջում այդ երկու հատվածը գնան ու իրար չկպնեն, օրինակ, սահմանի վրա։ Դա նորմալ կլինի։ Երեկ մենք հստակեցնում ենք, որ ասեցիք ատոմականից զատ գազի հետ կապված, գազ բերելու հետ կապված, ուզում եմ հասկանամ, հիմա քննարկում կա Բաքվի և Երևանի մեջ, թե ոչ այդ գազ բերելու։ Ընկերներ, նորից ես չեմ կարող ձեզ տրամադրել կոնկրետ ինֆորմացիա, բայց ես ձեզ կարող եմ տրամադրել կոնցեպտ։ Մենք ասել ենք, որ մենք որևէ տեսակի առևտուրի ոչ միայն դեմ չենք, այլև մեզ պետք է դա։ Մենք ողջունում ենք դա։ Եվ Ռուսաստանից եկած այս նամակի ֆոնին քննարկում եք անում։ Մենք բոլոր մենք խտրություն չենք, մենք չենք ասում այս կողմի հետ այս չենք անի, այն կողմի հետ այն կանենք։ Ինչքան ավելի շատ աղբյուրներից մենք ունենանք մատակարարումներ եւ ինչքան ավելի շատ ուղղությամբ մենք ունենանք արտահանումներ, դա Հայաստանի օգուտն է։ Կունենա, կունենա, չի ունենա, չի ունենա, ես կոնցեպտ եմ տալիս։ Դուք արդեն մտնում եք տեխնիկական դետալների մեջ։ Մենք, ես դա պետք է հարցնեք համապատասխան մասնագետներին։ Այն ոնց որ դասականն է ասում, կլինի, կլինի, չի լինի, չի լինի։ Եթե չի լինի, չի լինի, բայց քննարկումը ինքնին շատ նորմալ է։ Դուք չեք ուզում, որ Հայաստանը շատ աղբյուրներ ունենա, մատակարարումների եւ ոչ միայն էներգակիրների կամ էներգիայի մատակարարման, այլ ընդհանրապես ամեն տեսակի ապրանքների եւ ծառայությունների։ Դուք չեք ուզենա, որ շատ ուղղությամբ։ Հիմա ես ձեզ մի բան ասեմ։ Դուք գիտեք, չէ՞, որ մեր ցանցերը, էլեկտրական ցանցերը գերծանրաբեռնված են, գիտեք, որովհետեւ արտադրությունը աճել է մեծ տեմպերով, այդ թվում եւ արևային կայանների տեղադրման կառավարության կողմից սուբսիդավորված, կառավարության կողմից քաջալերված քաղաքականության հետևանքով, ինչքան գիտեմ, արդեն 1000 մեգավատի ենք մենք հասել անցած տարի, հավելյալ, այսինքն հավելյալ 1000 մեգավատի հզորություն կա մեր ցանցերում, որը 5-6 տարի առաջ չկար։ Այդ հոսանքը մենք միտեղ պիտի ուղղենք, վաճառենք։ Հիմ, ահա։ Այս վերջերս Դավիթ Կուդրյանը գնացել էր Իրանի հետ եկավ, ահա, ասել էր, որ Իրանի հետ ինչ-որ պայմանավորվածություն կա, գազ, էներգետիկայի դիմաց։ Այդ ինչ-որ խումբ պիտի ձևավորվեր, որը այդ աշխատանքները պիտի կատարեր։ Այդ աշխատանքային խմբից ինչ կա, ինչ արվել, կազմավորվել։ Ընկերներ, նորից ես տեխնիկական մակարդակում, աշխատանքային մակարդակում չեմ կարող ասել, 3 հոգի եկավ եւ խոսեցին սա 2 հոգու հետ եւ պայմանավորվեցին այսինչ հենասյունը տեղադրել այսինչ մարզի, այսինչ կոորդինատում։ Ես դա չեմ կարող ասել, բայց գիտեմ, որ երկրորդ բարձրավոլտ գծի կառուցման աշխատանքներն են ընթանում, որը մեզ շատ պետք է, որը էլի կօգնի մեզ բեռնաթափել մեր ցանցերը, այսինքն այդ հոսանքի ավելցուկը ուղղել Իրանի Հանրապետություն, ինչը շատ լավ է։ Կատարվում են նաև աշխատանքները ինվերտորի, դդմաշեն ինվերտորի կայանի կառուցման շուրջ, դա արդեն Եվրամիության մեր գործընկերների, գերմանացի գործընկերների աջակցությամբ այնտեղ տեղում, որը թույլ կտա մեր հաճախությունը փոխել վրացական հաճախության վրա եւ առանց տեխնիկական ընդհատումների հոսանքը ուղղել Վրաստան, Վրաստանից էլ արդեն այլ երկրներ, սա էլ է շատ կարեւոր, այնպես որ այս ուղղությամբ, այո, ոչ միայն Ադրբեջանի հետ, այլ բոլոր գործընկերների հետ մենք դեմ չենք որևէ քննարկումներ ունենալ։ Պարոն Ռուբինյան, մեր ընդդիմադիրների խոսույթը կարծեք թե չի փոխվում, երեկ ադրբեջանցիներ, հետո թուրքեր, այսօր էլ Քրիստինե Վարդանյանը մի քանի անգամ հիշատակեց Ալիևին, որ նրա պարտադրմամբ իբրև թե դուք Սահմանադրություն եք ուզում փոխել, դահլիճում աղմուկ բարձրացավ։ Օրակարգ չունեն այս մարդիկ, թե ի՞նչն է պատճառը հասարակ այս ամենի մասին։ Տիկին Վարդանյանի, տիկին Քրիստինե Վարդանյանի ասածը ուղղակի սուտ է։ Դա սուտ է։ Եվ դա ես կարող եմ ապացուցել փաստով։ Հայաստանի Հանրապետությունում նոր սահմանադրություն ընդունելու անհրաժեշտության մասին Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը խոսել է դեռ 2020 թվականի հուլիսի 5-ին սահմանադրության օրվա առիթով իր ուղերձում։ Նոր սահմանադրության մասին բացեք, վարչապետի կայքում կա հուլիսի 5-ին, ավելին, վարչապետն ասել է, որ հիմա պետք է քննարկենք եւ 21 թվին արդեն դա դնենք հանրաքվեին։ Այն ժամանակ ոչ պատերազմը կար, ոչ դրա հետևանքները կային, ոչ որևէ խոսույթ կար միջազգային հարթակում, մենք չենք խոսել այդ մասին մինչև այդ, մինչև հուլիսը։ Ինքը այդ մասին խոսել է նույն թվականի փետրվարին, Պետրոս Ղազարյանի մոտ տված իր հարցազրույցում, 20 թվականի փետրվարին։ Ի բացառության, պարոն Ղարյան, երբեք չի խոսվել անկախության հռչակագրի մեկ հղումը հանելու։ Որովհետև դրանք արդեն տեքստերի մասին քննարկումներ են եւ տարօրինակ կլիներ, որ վարչապետը 20 թվականի փետրվարին ասեր, որ տեքստը պետք է լինի այսպիսին եւ այսպիսին, որովհետեւ այդ տեքստը չկար։ Խոսքը նոր գաղափարի մասին է, որ նոր, ինչպես Արցախը այն ժամանակ Հայաստանը դա ինչ կապ ունի խոսը, դա ինչ կապ ունի խոսը այս խոսակցության հետ, կներեք, դա ինչ կապ ունի։ Առաջ եկել է հարցը, հիմա է Ալիևը խնդիր տեսնում։ Արցախի անվտանգության, Հայաստանի կողմից անվտանգության երաշխավորումների Ղարաբաղի հարցը ինչ կապ ունի Հայաստանում նոր սահմանադրություն ընդունելու այն ժամանակ ասված անհրաժեշտության հետ, կարող եք ինձ բացատրել, ինչպես։ Չէիք խոսում հռչակագրի մասին։ Չկա հղում, որ Հայաստանի Ընկերներ, մենք խոսում ենք նոր սահմանադրության անհրաժեշտությունից։ Տիկին Քրիստինե Վարդարյան ասաց, որ այդ մասին վարչապետը սկսել է խոսել 24 թվականից։ Դա սուտ է։ Վարչապետը սկսել է խոսել 20 թվականի փետրվարից։ Հիմա դուք հարցնում եք, իսկ այ որ 20 թվականի փետրվարին սկսեին գրել այդ սահմանադրությունը, ինչ սահմանադրություն կգրեին, ես չգիտեմ, բայց դա պետք է լիներ նոր սահմանադրություն։ Նոր սահմանադրություն եւ ոչ թե հին, այսինքն գործող սահմանադրության խմբագրում։ Այնպես որ փաստական մակարդակում եկեք արձանագրենք, որ Տիկին Վարդանյանը ստում է, սուտ է ասում։ Ինչու է ստում եւ ոչ թե սխալվում։ Ինչու եմ ես օգտագործում ստել բառը, որովհետեւ ինքը գիտի։ Ես բացատրում եմ, ես բացատ ոչ, չէ, չէ, կոնկրետ ես մը կասեմ, ոչ թե ճիշտ չի ասում, այլ ստում է։ Ինչու՞։ Որովհետեւ ինքը գիտի, որ վարչապետը դա ասել է 20 թվականի փետրվարին։ Եթե ինքը դա չիմանա, ես կասեի, որ ինքը սխալվում է, բայց ինքը ոչ թե սխալվում է, այլ ստում է, իմանալով, որ մի բան այդպես չի, ինքը ասում է այդպես է, դա կոչվում է սուտ։